Շուտով Հայաստանի տեխնոլոգիական քարտեզի վրա կրթական մեկ հասցեել կավելանա։ Սեպտեմբերին դռները կբացի Փարաքարում կառուցվող Հայաստանի ստեղծարար տեխնոլոգիաների քոլեջը, որի շինարարական աշխատանքներն ավարտական փուլում են։ Դրանց ընթացքին ծանոթանալու էր գնացել աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարը Արմավիր մարզպետի ուղեկցությամբ։ Շենքի պաշտոնական բացումը տեղի կունենա հունիսին։ Բոլոր աշխատանքները մենք ենք արել, տանիքի ջրահեռացման հարցն ենք արել, հիդրոիզոլյացիա ենք արել։ Հիմա վերջացնելու վրա ենք։ Նախատեսումը դասարաններ լինեն, ճաշարանը լինելու, դահլիճ լինելու, նկողում հաստոցներ լինելու, լաբորատորիա լինելու, հավաքվելու է սմարթ հոսանքով, սաղ կառավարվելու է հեռախոսով, Wi-Fi-ով, ինտերնետով։ Շենքը կառուցվում է մասնավորի ներդրումով։ Սփյուռքահայ բարերարի ցանկությունն է, որ միջոցներն ուղղվեն Հայաստանում կրթության զարգացմանը։ Ուսումնական գործընթացը կիրականացնի Գյումրու տեղեկատվական տեխնոլոգիաների կենտրոնը Հայ օգնության ֆոնդի աջակցությամբ։ Քոլեջում կգործի 3 բաժին՝ թվային արվեստ, ինժեներություն, արտադրություն եւ համակարգչային գիտություն։ Մասնագիտությունները, որ ստեղ են ուսանելու, ավելի շատ զարգացած, ավելի շատ հայտնի են, բոլորը այդ ուղղությամբ են գնալու։ Կրթական հաստատությունում կսովորեն 9-րդ դասարան ավարտածները, որոնք հետաքրքրված են բարձր տեխնոլոգիաներով։ Ընդունելության թափանցիկությունն ու անաչառությունն ապահովելու համար քննությունները կանցկացվեն առցանց համակարգով։ Շրջանավարտները հնարավորություն կունենան ուսումը շարունակել նաև բուհերում։ Կարող է շարունակել բուհում, հայաստանյան ցանկացած բուհ կարող է ընդունվել, իսկ եթե ուզում է արդեն աշխատել, լրիվ պատրաստ կլինի աշխատաշուկա մուտք գործելու համար։ Ստեղծարար տեխնոլոգիաների քոլեջը պետական լիցենզիա ունի, թեև սա միջին մասնագիտական ուսումնական հաստատություն է, եզակի է միջազգային հեղինակավոր ընկերությունների հետ գործակցության հեռանկարով։ Համագործակցության պայմանավորվածություններ ձեռք բերել այնպիսի խոշոր տեխնոլոգիական ընկերությունների հետ, ինչպիսիք է օրինակ Apple-ը, ինչպիսիք է ServiceNow ընկերությունը, նշվեց նաև Կոլումբիայի համալսարանի հետ նախնական բանակցությունները իրենց տեխնոլոգիական դպրոցի եւ մեր քոլեջի հետ համագործակցություն ունենալ։ Այս առումով կարող ենք ասել, որ իր բնույթով բավականին ունիկալ դպրոց քոլեջ լինելու։ Կրթական ծրագրերը, որոնք որ առաջարկվելու են այստեղ համագործակցությամբ միջազգային հեղինակավոր կառույցների հետ, իրենց կարծում եմ ել ավելի հեշտացնելու իրենց մուտքը միջազգային բարձրագույն կրթական հաստատություններ։ Կառավարումն իրականացնելու են ավտոմատացված համակարգով, բյուջեի առյուծի բաժինն ուղղելու են ոչ թե ուռճացած աշխատակազմ պահելու, այլ արհեստավարժ մանկավարժներ պատրաստելու համար։ Հնարավորն արվելու է տեխնոլոգիական եւ ինժեներական ոլորտները մրցունակ մասնագետներով համալրելու ուղղությամբ։ Նախատեսում ենք փորձի փոխանակման ծրագրեր հանրահայտ համալսարանների հետ, բայց նաև բացի փորձի փոխանակումից շուտով ես կլինեմ Կոլումբիայի համալսարանում, Նյու Յորքում, որպեսզի քննարկենք նաև համատեղ դիպլոմի, համատեղ կոչման տրամադրումը, որպեսզի մեր քոլեջի շրջանավարտների գնահատականները եւ արդյունքները ճանաչելի լինեն ոչ միայն Հայաստանի, այլև ամերիկյան գործատուների մոտ։ Ուսման տևողությունը 3 տարի է, լավագույն ուսանողները կրթաթոշակ նաև տեխնոլոգիական նվերներ կստանան։ Հայկուշ Ասլանյան, Հայկ Պետրոսյան, լուրեր։